մտահոգիս չէ, որ այսպես կարող են ուղղակի տասնյակներով կանանց վերցնել, տանել կալանք, ձերբակալման, այդ ուղարկել կալանքի եւ մտցնել այդ քրեական ենթամշակույթի մեջ, այդ մեր միջավայր։ Իրավահավասարության սկզբունքի երաշխավորման տեսանկյունից ես չէի ուզի սեռի հիմքով տարբերակում առանձնացնել, այստեղ այլ հանգամանքի մասին երևի թե պետք է խոսենք, այն մասին, թե արդյոք ազատությունից զրկման հիմքերի տեսանկյունից իրավաչափությունը պահպանվում է, թե ոչ, եւ նաեւ գործընթացի տեսանկյունից, միայն մի շտկում կուզենայի անել իրականում կալանքի ինստիտուտի կիրառման առումով Հայաստանը միշտ էլ խնդիրներ ունեցել է, այսինքն սա նոր խնդիր չէ եւ պարբերաբար սրա վերաբերյալ բոլոր իրավասում առիթներ խոսել են կալանավորման տիկին Մանասյան, դու գուցե դու ինչ որ ձեր լծակներով փորձեք բարձրացնել այս հարցը, որովհետեւ օրինակ մենք այսօր գրեցինք մեդիաբա, որ Ալեն Սիմոնյանի եղբոր կնոջը օրինակ կալանավորելու միջնորդություն է ներկայացրել, հիմա հաշվի առնելով թե նրա հարազատները ովքեր են, նա լինի ազատ ազատության մեջ, թե լինի անազատության մեջ, եթե ուզենան լծակ կիրառեն, կկիրառեն, ինչ են կնոջը տանում կալանավորման պայմանը։ Ես կոնկրետ դեպքի վերաբերյալ չեմ խոսի, ես կխոսեմ ընդհանրապես ազատությունից զրկման հիմքերի եւ դրա իրավաչափությունը պահպանելու խնդրի առնչությամբ։ Իմ հիմնական լծակը բնականաբար մարդու իրավունքներին պաշտպանին վերաբերելի գործառույթներ իրացնելը, մասնավորապես տարեկան հաղորդման շրջանակներում եւ նաեւ եթե անհրաժեշտ է արտահերթ հաղորդումների կամ պարբերական այլ զեկույցների շրջանակներում խնդիրը ներկայացնելն է, մարդու իրավունքների պաշտպանը մշտապես է այդ հարցին անդրադարձել, թե նախկինում, թե ես այս տարի եմ բնականաբար հարցին անդրադառնալու։ Հիմա մենք նաեւ ամփոփում ենք պետական տարբեր մարմիններից ստացված ինֆորմացիան խնդրի հետ կապված եւ տարեկան հաղորդումը շուտով ներկայացնելու ենք տարեկան հաղորդման շրջանակներում խնդրին պարտադիր անդրադարձ լինելու։ Իմանացեմ, բայց ձեր կառույցի եւ որում են ձուկ նաև այն հանգամանքով, որ դուք գլխավոր դատախազի ընկերուհին եք, ձեզ բացառապես ընտրել են ԿՊԱԿ-ները եւ ասում են, որ դուք բացառապես ԿՊ-ի մարդու իրավունքների պաշտպանն եք եւ չեք արձագանքում շատ ժամանակ այդպես իրադարձությունների եւ դեպքերի, որոնք կապված են լինում ընդդիմադիր քաղաքական գործիչների, ընդդիմադիր լրատվամիջոցների ներկայացուցիչների։ Դուք այդ երկու չեմ երբ եք պաշտոնավորել, երբ է ձեզ տրվելու լիարժեք ազատություն։ Նախ ես չեմ աշխատում ընդհանրապես պոպուլյարություն ձեռք բերելու համար, սա հատուկ կուզենամ շեշտադրել։ Ինձ ընդհանրապես, անկեղծ ասած, ինձ ընդհանրապես չի հետաքրքրում հանրային առումով պոպուլյար լինելը, որովհետև ես նաև իմ ապագայի համար, ինչպես նախկինում, ինչպես այժմ եւ նաեւ ապագայում պատրաստվում եմ մասնագիտական գործնությամբ զբաղվել եւ մասնագիտական գործնության շրջանակներում թե նախկինում, թե այժմ եւ թե հույս ունեմ ապագայում միշտ էլ հաջողություններ թե ունեցել եմ, թե հույս ունեմ ունենալու եմ, բայց դա իմ աշխատանքից է կախված առաջին հերթին։ Հետևաբար իմ աշխատանքը ամբողջապես պրոֆեսիոնալ դաշտում է, աշխատանքը լրիվ համապատասխանում է մարդու իրավունքների պաշտպանին եւ օմբուդսմանական հաստատության մանդատին վերաբերելի չափանիշներին, այն հարցադրումները, որոնք բարձրացնում եք, թե լրագրողները կլինեն, թե շատ դեպքերում պարզապես հարց ներկայացնողները, ընդհանրապես վերաբերելի չեն պաշտպանի մանդատին, իսկ երբեմն հարց են բարձրացնում հարցերի ուղղությամբ, որոնք ընդհանրապես չեն համապատասխանում պաշտպանի մանդատի մեթոդաբանությանը, նաև միջազգային չափանիշներով սահմանված։ Մնացալ հարցերի վերաբերյալ ընդհանրապես պատշաճ չեմ համարում նույնիսկ արձագանք տալը, որովհետև էթիկապես նույնիսկ կոռեկտ չեմ համարում։ Իմանացեն, հիմա երեկվա ձերբակալություններով դուք ձեր մանդատի շրջանակներում կամ ձեր թիմակիցները մարդու իրավունքների պաշտպանի որևէ գործառույթ իրականացել են, թե ոչ։ Թիմակից ի նկատի ունեք մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի ներկայացուցիչները, իսկ ինչու՞ միայն քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հիշատակեցիք, միգուցե այլ թիմակիցներ փորձեիք հիշատակել։ Դե, Բահեջան, կխնդրեմ ինձ ուղղող նաև հարցերը ուղղեք էթիկայի շրջանակներում, որովհետև նկատել եք, որ ես բոլորին եմ էթիկայի շրջանակներում պատասխանում։ Շատ լավ, ձեր աշխատակազմի ներկայացուցիչները թիմ նկատիվն ձեր թիմը MIP-ի որևէ գործառույթ իրականացրել է երեկվա ձերբակալությունների մասով։ Պատահաբար որ ինչպես գործընկերս ասաց, այնտեղ կան նաև անչափահասների մայրեր եւ այլն, ու փոքր գուցե ինչ-որ գործառույթ ունեք։ Մենք ունենք 3 հիմնական գործառույթ, փորձեմ նաև իրազեկման տեսանկյունից ներկայացնել։ Եթե ունենք մի քիչ առաջ նաև մանացան։ Նաև որպես երեխեք ես փորձում եմ կոնկրետ պատասխան եք Տիկին Մանասյան։ Ձերբակալվել են արդյոք մայրեր, ովքեր մանկահասակ երեխաներ ունեն։
Հարգելի գործընկերներ, ես որպես մարդու իրավունքների պաշտպան, տեղեկատվության ներկայացման սուբյեկտը չեմ, կարող եք դիմել իրավասու այլ մարմիններին և ստանալ այդ տեղեկատվությունը, ինչ վերաբերում է մարդու իրավունքների պաշտպանի գործառույթներին, այս դեպքերում 3-ն են, նաև որպես իրազեկում, քանի որ սովորաբար հարցերը ուղղվում են պաշտպանի մանդատին ոչ վերաբերելի դիտանկյունից. 1. Ստանալ բողոք և բողոքի քննարկման ընթացակարգ իրականացնել, այս դեպքում կարծես թե չենք ունեցել. 2. Մարմինների հետ վարել գրագրություն, մենք այդ գրագրությունը արդեն իսկ նախապատրաստում ենք, այսինքն այդ ուղղությամբ գրագրություն վարելու ուղղությամբ բնականաբար աշխատանքներ, քայլեր ձեռնարկել ենք։ 3. Այցելել համապատասխան անձանց, այցեր դեռևս մենք չենք ունեցել, բայց անհրաժեշտության պարագայում բնականաբար իրականացնելու ենք, սա որպես իրազեկում նաև մնացյալ դեպքերի հետ կապված։ Բոլորի դեպքում անխտիրը լինում են ցանկացած ձերբակալված կալանավորված անձանց։ Ոչ, այդ իրականացնում ենք հիմնականում այն դեպքերում, եթե օրինակ ունենք բողոք և իմ գնահատմամբ, նաև ընդհանուր թիմի գնահատմամբ այցի անհրաժեշտությունն առկա է, այց ունենում ենք նաև այն դեպքերում, երբ բողոք առկա չէ, բայց իմ գնահատմամբ կարիք կա այց իրականացնել։ Այդուհանդերձ, Մանասյան, ձեզ մտահոգում են այս համատարած կալանավորումների փաստերը և ընդհանրապես այդ մշակույթը։ Ես ընդհանրապես կալանքի ինստիտուտի հետ կապված բազմիցս եմ նշել, որ անհրաժեշտ է շատ լուրջ ոչ միայն քանակական, այլ նաև որակական ուսումնասիրություն իրականացնել, քանի որ կալանքը պետք է կիրառվի բացառիկ դեպքերում, Հայաստանի Հանրապետությունում մենք կարծես թե ունենք շատ դեպքերում փոքրինչ այլ իրավիճակ, նաև թվային, զուտ քանակական տվյալները հաշվի առնելով։ Ես ոչ թե կասեմ, որ ավելի շատ կալանքն է կիրառվում, այլ կալանքը բավականին մեծ քանակությամբ է կիրառվում, ինչը բնականաբար հարցերի տեղիք է տալիս։ Ինչու՞ քաղաքական ճնշումների նպատակին է տապանդում, ես մարդու կալանավորներ, օրինակ է վերում Ալեն Սիմոնյանի եղբորդ կնոջ կալանքը, ըստ ձերբակալությունը, ասում են, որ նրան ձերբակալել են, որպեսզի ցուցում կարողանան վերցնել այլ ձերբակալված անձանց վերաբերյալ, մասնավորապես էկոնոմիկայի փոխնախարարի և այդ նախարարությունում աշխատող մեկ այլ վարչության պետի հետ կապված։ Բնականաբար կալանքը պետք է կիրառվի բացառապես այն հիմքերի և այն նպատակների համար, որոնք օրենքով են սահմանված, և եթե ողջամիտ տվյալներ ձեռքբերվեն, նաև արժանահավատ տվյալներ ձեռքբերվեն այլ հանգամանքներով կամ այլ հիմքերով կալանքների կամ ընդհանրապես ազատության զրկման դեպքերի կամ էլ իրավունքը սահմանափակելու այլ դեպքերի մասին, բնականաբար դա իրավաչափ չէ, ինչ վերաբերում է Վահե ջան ձեր այն դիտարկմանը, որ ես կալանքի վերաբերյալ խնդիրները չեմ բարձրաձայնում, ես պիտի նշեմ, որ կալանքի վերաբերյալ խնդիրներին ես խոսել եմ թե իմ ընտրության փուլում, թե դրանից հետո անընդհատ, հետևաբար չեմ կարծում, որ այդ դիտարկումը տեղին է, բայց Ես քանի որ արդեն ներողություն եմ խնդրում, հիա, հիա